Բարև բոլորին, ես Արսենն եմ եւ սա Վիրեի բազային կուրսի 11-րդ դասն է։ Մենք շարունակում ենք ծանոթանալ Վիրեի նյութերի հետ։ Անցած դասին ես ձեզ ցույց տվեցի 3D տեքստուրաներ եւ այսօր կշարունակեմ այդ թեման։ Դրա համար ես ունեմ սենց մի սցենա, որտեղ օգտագործել եմ Վիրեի սանը որպես լույսի աղբյուր, այ հեսա ինքը։ Տեսեք, տարբեր տեսքերից ընդամենը մի հատ V-Ray Sun-ը, իհարկե ես V-Ray Sun-ի չափերը շատ եմ մեծացրել, եթե ստեղ նկատեք, ինքը ստանդարտով պետքա լինի 1, այստեղ սա իս մուլտիպլեյերը, եթե դնեմ 1, այ հեսա, ինքը իր ստանդարտ ձևն է, ուղղակի ես դրել եմ 100, որպեսզի ավելի փափկացնեմ ստվերները, թույլացրել եմ հենց կոնկրետ արևի ազդեցությունը, տեսեք, ստեղ diffuse contribution-ը դրել եմ 0.3, ու այս մեր անցած դասերին արդեն ստեղ ծանոթ ենք, որը ինչ է անում, intensity multiplier-ը թույլացրել դրել եմ 0.3, ստեղ ուրեմն ես դրել եմ plane, որպես ինձ հատակ, այ հեսա, բայց այդ plane-ին տվել եմ որոշակի հատկություններ, որպիսի ինքը սենց եզերով չերևա, բայց plane-ի վրա ընկած ստվերը ես տեսնեմ, դրա համար ես նշել եմ plane-ը, right click, մտել եմ ստեղ V-Ray Properties, ստեղից միացրել եմ այս 4 պտիչկեն և ես 1-ը փոխել էի, սարքել էի մինուս 1, այսինքն սա նախնական տեսքն է եղել, եթե դուք ուզենաք նույն բանը անեք, մտնեք ստեղ, կտեսնեք այս տարբերակով, ուստեղ կմիացնեք Made Object, Made From Reflect Refract, Alpha Contribution-ը կդնեք մինուս 1, կմիացնեք Shadows, կմիացնեք Affect Alpha, կսխմեք close ու ձեր մոտ կլինի արդեն են տարբերակով ռենդերը, որ plane-ը չի երևա, իսկ plane-ի վրա ընկած ստվերները կերևան։ Հիմա մեզ մոտ ռենդերը անում ես տարբերակով։ Տեսեք, plane-ը չի երևում, բայց plane-ի վրա ընկած ստվերները երևում են, ու դրանով ես ստանում եմ սենց փափուկ gradient-ով հետևի ֆոնը։ Իհարկե ես հետևի ֆոնը մեզ մոտ ստեղ հիշում եք, blend angle և horizon offset, այդ երկու պարամետրերի միջոցով է կարգավորվում, ինքը ի սկզբանե ավելի բարձր է լինում այս ձեր հետևի մոխրագույն gradient-ը, որտեղ ստեղ դրած է 0, այսենց, այս նախնական տարբերակն է, եթե այսքան տեղը նշեմ, սխմեմ render, տեսեք gradient-ը բավականին բարձր է, բայց ինձ այս հարմար չի, դրա համար ես դրել եմ 8, որպեսզի իջացնեմ այդ ամեն ինչը, տեսեք ինքը ավելի ցածր է հիմա gradient-ը, եւ այս blend angle-ն էլ դրած է 5, այս ձեր gradient-ի քանակն է, այսինքն եթե դրած լինի ձեզ մոտ 0, դուք render անեք, սենց ուղիղ գիծ եք տեսնելու, իհարկե ստանդարտով 3D image ստեղ դրած է 5, այսենց, ես մի քիչ էլ իրան շատացրեցի, դրեցի 8, որ ավելի փափուկ լինի անցումը մոխրագույն գույնից դեպի երկինքը, եւ ունեմ սենց այն մեր հին սցենաներից երկու դմբոները, որի վրա հիմա կփորձեմ շարունակել տեքստուրաների թեման, ուրեմն տեսեք, ստեղ ես հիմա սենց առանձին բերեմ տեսնեմ ստեղ ինչ է մնացել, նոր հետո կիրառեմ արդեն նյութերի մեջ, ուրեմն ես bitmap-ը գիտենք, cellular, checker ասեցիք, dent, follow-ը գիտենք, gradient-ները գիտենք, հա, ստեղ ուրեմն այս mix-ն է հետաքրքիր տարբերակ, ինչա ինքը իրանից ներկայացնում, ես ոչ մի նյութի մեջ չկա, ես ուղակի հենց իրան ամբողջական ստեղ բերեցի, ուրեմն տեսեք, ինչա ինքը իրանից ներկայացնում, ես ստեղ կարող եմ դնել երկու տարբեր տեքստուրա, եկեք ես առաջի color 1-ը դնենք, սենց մի հատ բան, օրինակ, այսենց բետոնի պատ, այ հեսա մեր տեքստուրան, ստեղից դուրս գանք, երկրորդ տեղը դնենք ուրիշ բան, ստեղ ուրեմն եկեք ես մանրահատակների մեջից ընտրենք սենց մի բան, հիմա տեսեք, ես երկու տեքստուրան ընդհանուր առմամբ առանձին տեղեր ստեղ նստած են, մենք կարող ենք մտնել առանձին տեսնել, որտեղ ինչ է մեզ մոտ, այ հեսա, color 1, color 2, ստեղ mix amount-ով կարող ենք դնել 50 և կես-կես իրանք կխառնվեն, եթե ես ստեղ դնեմ 100, ցույց կտա մեզ մոտ մի տեքստուրան, իսկ 0-ի դեպքում ցույց կտա երկրորդը, տեսեք առաջի երկրորդ, եթե դնեմ 50, ինքը կեսը այն տեքստուրայից ցույց կտա, կեսը մյուս, բայց մենք կարող ենք այստեղ օգտագործել mix-ի տեքստուրա, այս
թիվը արդեն այդ դեպքում չի աշխատի, օրինակ, եկեք այս նանի վրա սխմենք ու դնենք չեքեր։ Ինչա սա մեզ տալու։ Ուրեմն տեսեք, չեքերի մեջ կան սև ու սպիտակ երկու գույն, մենք գիտենք ունի սենց շախմատանման նախշ, սև գույնը ցուցա տալիս մի տեքստուրան, սպիտակը մյուսը։ Իհարկե մենք կարող ենք ցանկացած բան դնել որպես mix, օրինակ եկեք օգտագործենք noise-ը, էլի անցած դասին ես ցույց տվեցի, ու discard տամ։ Տեսեք, ուրեմն ստեղ 0.5 դնեմ, ստեղ էլ 0.4։ Եվ noise-ի ֆակտուրայով ես կունենամ այդ երկու տեքստուրաների խառնուրդը, ստեղ մի քիչ մեծացնենք, 100 դնենք, եթե ուզենանք շատ ընդգծենք եզրերը, այ հեսա։ Պարզ է, եթե ես noise-ը ստեղ լավ մանրացնեմ, ես կտենամ այդ երկու տեքստուրաների խառնուրդը։ Այսինքն դուք ստեղ ինչ դնեք, ըստ ձեր դրած տեքստուրայի տոնայնության, սև ու սպիտակի, ինքը սևը վերցնելու է վերևի տեքստուրայից, սպիտակը տակի տեքստուրայից, ու տենց կարող եք ստանալ ինչ-որ խառնորդներ հետաքրքիր։ Ստեղ եկեք մեծացնենք, տեսեք, փորձեմ ես սենց ավելի փափուկ տոներով անցումները ցույց տամ, ու ես երկու տեքստուրայի խառնորդը կարամ օգտագործեմ ցանկացած ստեղ դրած նկարով, ինչ նկար դնեք, ինքը այդ նկարը որպես սև ու սպիտակը հասկանալու, սպիտակը վերցնելու է մի տեքստուրայից, սևը մյուս, իսկ անցումային տոները սենց կիսաթափանցիկ։ Այս ուրեմն mix-ն էր, ինքը 2D տեքստուրա է, իրան անպայման պետք է UV-ով կարգավորել, եթե դուք տակ ձեր օբյեկտին, հա, ստեղ պետք է դնենք հլո օբյեկտի մեջ, եթե արդեն ստեղ առանձին բերել մշակել եք, ուզում եք դնեք ինչ-որ տեքստուրայի diffuse-ի մեջ, ուղղակի քաշեք այդ տեքստուրան, բերեք դրեք ձեր ուզած diffuse image, ստեղ սխմենք, տեսնենք ինչ է մեզ ցույց տալի, գանք ընտրենք ուրիշ դիրք, այսենց, render տանք և կտեսնենք, որ ինքը այսենց գծերով է ցույց տալիս մեզ մոտ, դրա համար պետք է UV-ով անպայման կարգավորել, ստեղ կգանք UV map, եկեք դեպի մեզ նայող հատվածը, ուղենք, այ այսենց, մի քիչ էլ պտտենք, թողսենց դեպի մեզ նայի, այս մասը չէ, այս մասը կարելի է ձգել, այսենց, հիմա մի հատ render տանք, տեսնենք ինչա մեզ ցույց տալիս, այս նյութի բամփի մեջ noise կար դրած, այդ կետիկները դրանից է, այ հեսա, եթե ես noise-ը հանեմ, ավելի hard կլինի, եկեք ուրեմն ստեղ շատացնենք tiling-ը, ես noise-ի մեջ ես մտա, այսինքն mask-ի մեջ, որը պետք է խառնես երկու տեքստուրաները, փոքրացրեցի mask-ի չափը, որպեսզի այդ խառնուրդը ստեղ տեսնեմ, տեսեք մանրահատակը բետոնի հետ խառնված է ըստ ստեղ ինձ մոտ դրած տեքստուրայի։ Եթե noise-ի տեղը ես փորձեմ դնեմ օրինակ gradient, անցած դասին էլի մի հատ sense տարբերակ կարծեմ նայեցինք, մի հատ էս սխմեմ տենամ gradient-ը ոնց է ցույց տալիս առանձին։ Ստեղ էլ եթե նայենք, տեսեք sense gradient-ով մի տեքստուրայից անցում է գնում դեպի մյուսը։ Մի հատ սխմեմ render, հա, ստեղ ուրեմն ձախից աջա gradient-ը, եկեք պտտենք, այսինքն թող լինի վերևից ներքև, 90 աստիճան, այսինքն դնենք, սխմենք render, տեսեք տակը փայտնա, անցումով գնում է դեպի մյուս տեքստուրան։ Այս ուրեմն mix-ն էր, որը նախատեսված է երկու տեքստուրա խառնելու համար։ Իհարկե այդ mix-ը ես օգտագործել էի այս նյութի diffuse-ի մեջ, այ հեսա, ուղղակի ստեղ սկզբից սարքել, հետո քաշեցի, գցեցի իրա diffuse-ի մեջ, հիմա եթե ստեղ բան փոխեմ, ընդեղ էլ կփոխի, որտեվ instance-ով եմ գցել։ Լավ, ինչ որ է, եկեք ես ջնջենք, ուրեմն հաջորդը, որ կարաք օգտագործեք, այս RGB tint-ն է, ինչ է ինքը անում։ Ինք ունի 3 գունային channel-ները, որով դուք կարող եք փոխել
տեքստուրայի տոները, այսինքն ստեղ դնում ինչ որ տեքստուրա եւ փոխում եք իր գույները։ Իհարկե այս նույն բանը կարելի է անել Photoshop-ով, իմաց չկա RGB թիթով ինչ որ տեքստուրայի գույն կամ տոնայնություն փոխել։ Եկեք այստեղ կամերայի ռակուրսը, ասենց մի հատ ռակուրս ընտրեմ, այս երևի ինձ պետք չի գա, անջատեմ, նաթ ռենդերանեմ, տեսնեմ ինչ է այս պահին ինձ մոտ։ Հա, իր վրայից բամփը հանեցի, եկեք նորից հետ դնեմ բամփը։ Այս հեսա թող բամփով ռենդեր լինի։ Հիմա նայեք, կարողա ձեզ մոտ սենց խնդիր առաջանա, որ դուք ինչ-որ գունային դիզայն եք արել, ձեր օբյեկտներին կոնկրետ գույն եք տվել, ուզում եք հենց այդ գույնը ցույց տաք ձեր դիզայնի մեջ, բայց ձեր միջավայրի լույսերը, այս դեպքում իմ մոտ երկինքը, հա, V-Ray Sky-ը, իր տոնայնությունն է գցում, ու ստեղ ունեմ այսենց գույն, բայց ստեղ տեսեք կապտավուն երանգ կա, որտեղ արտացոլում կա երկնքից, իսկ այս օբյեկտը ինձ մոտ ամբողջովին մոխրագույն է, բայց ես ստեղ տեսնում եմ կապտավուն երանգ։ Հիմա ես կփորձեմ այս խնդիրը լուծեմ օգտագործելով RGB թինթը։ Ես նորից ցույց տամ ոնց բերեցի RGB թինթը, ստեղ զրոյացնեմ, որ չխառնվեք, կդնեմ V-Ray MTL, այ հեսա, պատկերացնենք, հլը ոչ մի բան չունենք։ RGB թինթը բերում եք get material-ով միանգամից հենց ստեղ։ Այ հեսա ինքը RGB թինթ։ Ուրեմն մեր environment-ի մեջ բնականաբար կա V-Ray Sky, այ հեսա, ես այդ քաշում գցում եմ RGB թինթի տեքստուրայի channel-ը instance-ով, եւ այս RGB թինթը արդեն գցում եմ V-Ray environment map-ի տեղը, ну, environment map-ի մեջ V-Ray Sky-ի տեղը, այսինքն նորից տալիս եմ instance, այսինքն ստեղ հիմա ինձ մոտ RGB թինթն է դրած, որի մեջ դրած է V-Ray Sky-ը։ Եթե ես հիմա render տամ, իմ մոտ ոչ մի բան չի փոխվի, կամ ասենք սպուճուր հատված մի հատ render անեմ, տեսեք ոչ մի բան տեղի չի ունեցել։ Բայց եթե ես այս երեք գույնը սարքեմ մոխրագույն, իմ մոտ այս տեքստուրան կգունաթափվի, այսինքն կլինի անգույն։ Այստեղ տեսեք իմ մոտ V-Ray Sky-ը այս ձևով է, որը մենք տեսնում ենք ինչ անում render-ի մեջ։ Ես ստեղ հիմա կդնեմ բոլոր տեղերը մոխրագույն, մոտավոր սենց ինչ որ մի հատ տոն կվերցնեմ, այս երեք տեղն էլ տեսեք ստեղ արդեն փոխվում է, երեք տեղն էլ նույն տոնը կդնեմ, տեսեք դարավ ինձ մոտ անգույն, եւ ընդհանուր RGB թինթը օգտագործել եմ V-Ray environment-ի մեջ։ Հիմա որ render տամ, ինձ մոտ ինչ գույն դրել եմ, այդ բոլոր գույները պահպանվելու է, իսկ միջավայրը տեսեք սենց մոխրագույն է դարել, չխանգարելով իմ տոնայնությանը։ Այսինքն եթե ձեզ պետքա ինչ-որ մի բանի դիզայն ներկայացնեք, որտեղ շատ կարևոր է ձեր դրած գույները, կարող եք օգտագործել RGB թինթը, V-Ray Sky-ով սենց render անեք ու ձեր խնդիրը կարող եք լուծել։ Հիմա ես նորից հետ կդնեմ իմ V-Ray Sky-ը, այսինքն ստեղից անմիջապես Sky-ը կդնեմ ստեղ, ես էլ արդեն կարամ ջնջեմ, նա ու render տամ, արդեն մի անգամից Sky-ն է անելու, ես էլ արդեն մեզ պետ չի, եկեք փոխենք իր տեղը, դնենք սովորական V-Ray MTL, եւ անցնենք առաջ։ Եկեք ձեզ մի հատ էլ 3D տեքստուրա ցույց տամ, այդ տեքստուրայով ես կփորձեմ ստանալ քար, դրա համար ես իրան կօգտագործեմ այս նյութի բամփի մեջ։ Մենք բացում ենք maps-ը, ստեղ գալիս ենք բամփի մեջ, click ենք անում եւ ընտրում ենք այս տեքստուրան, որը կոչվում է smoke։ Եթե իրան sense առանձին նայենք, անջատենք end result-ը, մեծացնենք, ինքը sense ծխանման տեքստուրա է, որը ստացված է այս երկու գույնով, հա, սև ու սպիտակ, բնականաբար մենք կարանք գույնը փոխենք, ոնց որ ուրիշ տեքստուրաների մոտ, բայց մեզ գույն փոխելը պետք չի, որովհետև բամփի մեջ մենք իրան օգտագործում ենք փորձելով այս տեքստուրայի հաշվին ստանալ քար։ Դուրս գանք դուրս, տեսեք արդեն այդտեղ քարին ման ինչ որ մի բան մեզ ցույց է տալիս։ Ուրեմն, քանի որ չգիտեմ ինչ չափա պետք դնել բամփը, եկեք գույնը սկզբի համար դնենք ինչ-որ սենց մի երանգ, շատ քիչ reflect կտանք եւ air glossiness-ը կդնենք 0.8, լույսի առումով եկեք մի հատ տենց ռակուրս ընտրենք, որ կարողանանք նորմալ տեսնենք այդ քարերը,
Այսենց օրինակ եկեք երկուսին էլ տամ այդ նյութը։ Մի հատ render սխմեմ, տեսնեմ ինչ մանրության անում, որ հասկանամ ինչա պետք փոխել smoke-ի տեքստուրայի մեջ։ Ստեղ շատ խոշոր են, իրանք չեն երևում համարյա, մտնում ենք տեքստուրայի մեջ։ Iteration-ը դա դետալների քանակն է, տեսեք 5-ը դրած, ինչքան քչացնեմ, այդքան դետալները քչանալու է, ինձ հակառակը շատ է պետն ու մաքսիմալը 20-ը, եկեք 20 դնենք։ Չափը, ստեղ բավականին խոշոր է, ես կդնեմ 15 եկեք դնենք, ավելի կմանրանա։ Ստեղ երևի էլ բան չփոխեմ, միացնեմ render, տեսնեմ ինչ եղավ։ Մոտավոր ստացվեց, ամեն դեպքում ինքը 3D տեքստուրայ է, կարիք չկա UV-ով ուղղելու ու շատ տեղեր կարող եք իրան սենց օգտագործել որպես bump։ Իհարկե բացի bump-ից կարելի է reflection, refraction-ի մեջ էլ օգտագործել, եթե ուզում եք անհավասար փայլատություն ունենալ կամ անհավասար արտացոլման քանակ, ու փոփոխելով տեքստուրան էլի կարող եք օգտագործել, ամեն դեպքում ինքը սենց նախշ ունի, այ հեսա, որը ես փոփոխեցի ու ստացա ինչ-որ քարի տպավորություն, ու բամփի մեջ իրան օգտագործեցի։ Լավ, եկեք անցնենք առաջ, ստեղից դուրս գանք, ես փակենք, գանք մեր կամերաներից մեկը ընտրենք, և ես ձեզ ցույց կտամ tile տեքստուրան, ինքը շատ-շատ է օգտագործվում, մանամանդ պատերի շարվածքի դեպքում, ես ստեղ մի հատ պատ կսարքեմ, ու իմիտացիա կանեմ պատի, պարզո տենց լուրջ պատի մոդելինգով չեմ զբաղվի, կեք ստեղ ինչ չապ դնենք, ուրա իրա, դնենք 40-40, հաստությունը, էյական չի հաստությունը, այստեղ դնենք, այսենց, ու փորձենք այդ տեքստուրան նայել ինչ այրանից ներկայացնում։ Եկեք հետ դնենք այս դմբոների նյութերը, այսենց, այս էլ մեզ պետ չի, եկեք փոխենք, դնենք V-Ray MTL, ինքը հետը փոխվեց, ուրեմն Diffuse-ի մեջ ես դնում եմ այս տեքստուրան, որը կոչվում է Tiles, ինք իրանից ներկայացնում ասենց շախմատաձև շարվածք, բայց իր ամենա հետաքրքիրը, եկեք ես սխմենք տանք պատին, ա, պատին չտվեցի, ել մեկին տվեցի, ես թող գաստե, ես նշեմ պատին տան, ամենա հետաքրքիրը, որ դուք կարող եք ստեղ այս Advanced Controls-ի մեջից փոխեք շատ-շատ բան, օրինակ ես preset type-ը փոխում եք ստանալով տարբեր շարվածքներ, այս ստանդարտ շարվածքն է, տեսեք սենց տարբեր քարի շարվածքներ ունի, ու կարող եք սենց ինչ-որ մեկը նշել ու keyboard-ով սենց վերև ներքև անելով փոխեք, տեսեք այսքան շարվածքի տարբերակ ունի, եկեք ես մի շարվածքի տարբերակը թողենք, ստեղ դուք կարող եք առանձին շարվածքի քանակը փոխել, օրինակ ստեղ դնեմ 6, ստեղ 10, տեսեք սենց բան ստացվեց, կարող ենք փոխել այս արանքները, horizontal gap, vertical gap, ես ես թիվ եթե փոքրացնեմ, տեսեք արանքները կմանրանան, եթե ուզում եք առանձին փոխեք, այս կողպեքը սխմում եք անջատվում է, ու դուք horizontal և vertical-ը կարող եք առանձին արանքների հաստությունը տալ, օրինակ սենց ինչ-որ մի բան, լավ, եկեք ամեն դեպքում իրար հետ թող ինչ-որ հաստություն ունենան, 0.3, 1-ը շատ է, 0.2, լավ, եկեք պայմանական սենց թողենք, բացի դրանից դուք ոչ թե կարող եք իրան օգտագործել գույնով, դնեք ինչ-որ գույներ, հա, արանքի գույները այս ներքևինն է, հենց քարի գույնը, այսինքն այս շարվածքի վերևիննա, բայց ամենահետաքրքիրը, որ մենք կարող ենք դնել ստեղ տեքստուրա գույների տեղը, այս նանի վրա սխմում ենք, ստեղից եկեք ընտրենք ինչ-որ տեքստուրաներ, bitmap, օրինակ հիմնական տեքստուրան ընտրեմ այսա, հիմա գույնի տեղը մեզ մոտ արդեն ցուցատալու տեքստուրան, ստեղ տեսեք հեսա, մեկը ցուցա տալիս արդեն, մյուսը
Հա, իզուր դուրս եկա։ Այ հեսա։ Այս մյուս գույնը ընտրենք ուրիշ տեքստուրա, որը ավելի մուգ է, որպեսզի արանքների մեջ ավելի լավ երևա։ Այս է։ Հիմա որ դուրս գանք, տեսեք, սենց մի հատ շարվածք ես ունեցա։ Եթե փորձենք այս ամեն ինչը ռենդեր անել, ըստեղ ուրشادիր եղեք, կախված նրանից թե որտեղ եք մտած, եթե սխմեք show shaded material in viewport, ինքը հենց այդ տեղի համար նախատեսված նախշնա ցույց տալու ձեր viewport-ում։ Եթե մտնենք օրինակ այս քարերի տեղը, որ դրել ենք այդ տեքստուրայի channel-ի մեջ, ըստեղ սխմենք, ցույց կտա հենց այդ տեքստուրան, այսինքն այս ինչը, որ ես դրել եմ։ Եթե դուրս գանք, մտնենք երկրորդ տեղը, այստեղ ու նորից էս սխմենք, ցույց կտա տեղի տեքստուրան։ Դուրս եկած ժամանակ սխմենք, ցուցատալու ընդհանուր ձեր թայլի պարամետրերը, հա, ինչ հաստություն եք, նու ոնց եք շարվածքը դրել, ինչ արանք եք թողել քարերի միջև։ Ամեն դեպքում կարող եք sense double click անել, բացել ու ավելի ոնց որ հստակ վերջնականին մոտ տեսնեք ինչ աստեղ կատարվում, եթե անջատել եք show end result, եթե սխմած, այնքը սենց գնդի վրա է ցույց տալիս, ես արդեն գիտենք։ Կոնկրետ էս tiles texture-ն շատ հարմար է նայել առանց այս պարամետրի միացնելու։ Եվ ստեղ եկեք ամենահետաքրքիրը նայենք։ Բացի այն, որ եթե դուք նկատեք texture-ն ամեն քարի մեջ, ինքը չի դրել առանձին-առանձին, այլ ընդհանուր մեծ մակերեսա վերցրել, այդ մակերեսը բաժանվել է ինչ-որ շարվածքի, ու դրանով դուք ամեն քարը տեսնում եք մի քարից տարբերվող։ Ես կարամ սենց ուղակի մի հատ ռենդեր սխմեմ, մի հատ նախնական տենանք ստեղ պատը մեր մոտ ոնց է ցույց տալիս, ու ցույցա տալիս նենց ոնց որ այս տեքստուրայի վրա, դրա համար կարանք հիմք ընդունենք ստեղ, այս տոնայնությունը պարզ է ռենդերի լույսերից է կախված, այս հիմա թողենք սրան հանգիստ։ Ստեղ sense մի հատ պարամետր կա, որը կոչվում է color variance։ Եթե մենք փոխենք, այս թիվը մեծացնենք, ուրشادիր եղեք, ամեն քար իր տոնայնությունը փոխում, այսինքն շարվածքի ամեն հատիկ, տեսեք, sense շատացնեմ այս պարամետրը, լրիվ կոնտրաստով փոխվեց։ Այս դες հնարավորություն է տալու շատ մեծ պատերի վրա տալ sense շարվածք, ու որպեսի տեսնի մարդը, որ կրկնվում է, համ տեքստուրան ամենտեղ տարբեր, համ տոնայնությունը, բայց ընդհանուր հիմքում մի հատ տեքստուրա է, ուղղակի այս թայլն է սենց հնարավորություններ մեզ տալիս։ Եկեք քիչ դնենք 1, որտեղ 0-ի դեպքում տեսեք շատ միատոնա, 1-ի դեպքում արդեն ինչ որ տոնային փոփոխություն կա, այս մեկն էլ է էլի տոնային փոփոխություն մցնում այդ ամեն ինչի մեջ, ու կոնտրաստն է ավելացնում, ստեղ ինձ էս այսքան պետք չի, Ctrl Z անեմ, հա, ստեղ դրեցի 1, 0 էսեր, ճիշտ է, էս թողեցի 1, էս շարվածքներ քանիսը քանիսի վրա, էս հա, կարանք սենց էլ անենք, բայց եկեք թողենք 10, էս արանքների գծերն է, եթե սենց մանրացնենք, տեսեք սենց ավելի նուրբ կլինի արանքները, այսինքն քարերը իրար ավելի մոտ են շարած, բացի դրանից եկեք մի քիչ մեծ դնեմ այս արանքը, որպեսի մի հատ բան ցույց տամ, սենց որպեսի ուղիղ չտեսնեք կանոնով գծած, ստեղ այս growth պարամետրից, եթե փոխենք թիվը, տեսեք փոքր սենց ալիքներ է հայտնվում, իհարկե շատ պետ չի դնել, որտեվ քարը սենց զիգզակ չի լինում, եթե դնենք 1, տեսեք շատ քիչ սենց ալիքներ կլինի, մենք կարանք մի քիչ էլ մանր դնենք, ու մանրի համար էսի շատ է, 0.5, 0.5, այ հեսա, շատ քիչ թող սենց ալիքներ լինի, իսկ ես hole-ը, ու hole-ս հա, նշանակում անսկեր, իսկ ես hole-ս պարամետրը, եթե շատացնենք, մենք որոշակի քարեր ոնց որ կհանենք, այսինքն ջնջումա քարեր, ինչքան դուք շատ եք շատացնում, այդքան ինչ-որ խառը random հավանականությունով որոշակի քարեր հանում է, այստեղ ոնց որ մարդը լինի ինչ-որ երեխու հետ, այստեղ օրինակ, եթե դնենք 60 ու 100, այս շատի դեպքում հետաքրքիր է, նայեք, սարսափելի մեծ չափերի վրա կարող եք օգտագործել, 0-ի դեպքում ուրեմն տեսեք ինչ է տեղի ունենում, ես եթե դրածների մոտ 0, ես color variance-ը, տեսեք այդքան տարբերություն չկար, որ սենց բարձրացնում եմ ընդհանուր, նայեք, շատ հետաքրքիր ձևով սենց սկսում են տոնային տարբերվել, մեծի վրա ավելի լավ երևաց, իսկ ես hole-ը ուղղակի որոշ քարեր հեսա կսկսեմ պակասել, տեսեք ինչքան թիվը մեծացնեմ, քարերը այդքան թափվում է, այս պահին մեզ թափած քարեր պետք չին,
Ես այս չափը փոքրացնեմ 6-10 շարվածքի չափը։ Հա, ի դեպ ասեմ, երբ որ դուք այս հոլսով ջնջում եք քարերը, ձեզ մոտ ցույց է տալի այս երկրորդ տեքստուրան, այսինքն տակի հենց մակերեսն ու բետոնա պատա ինչ որ այա, որ վրեն քար եք շարել, հա, պատկերացրեք այս քարերն է, այս էլ տակի հիմքն է։ Այս դնում ենք 0 եւ եկեք փորձենք տեսնենք ինչ ստացվեց մեզ մոտ։ Սխմենք render ու սենց նայենք։ Ну, կարանք մոտիկից գանք, ավելի մանրամասը նայենք այս ամեն ինչը։ Այսենց գանք։ Բացի դրանից, բնականաբար այս ամեն ինչը պետքա bump-ի մեջ էլ մենք օգտագործենք։ Դրա համար ես կգամ այս map store-ը կբացեմ, diffuse-ի մեջից այսպես քաշեմ, գցեմ bump-ի մեջ, ստեղ կդնեմ copy, որտեվ տարբերության կարիք կլինի, որ ես առանձին կուզենամ bump-ի մեջ աշխատացնեմ, առանձին այնտեղ։ Եկեք մի հատ render անենք, տեսնենք ինչ ստացվեց, ըստ դրա արդեն bump-ի մեջ փոփոխությունը կանենք։ Այս պահին ունենք sense մի բան, bump-ը կարամ ես ավելի ակտիվացնեմ, ստեղ ես 30-ը կսարքեմ 60, ես մի փոքր տեղ կարամ render անեմ, նամ ինչքան է ակտիվացել, ուստեղ ավելի փոսերը սկսեցին նկատելի դառնալ, եւ այս tiles-ի մեջ, որը որ դրածա bump channel-ում, ես այս blur-ը, որը ընդհանուր տեքստուրայի blur-ն է, իր ամեն ինչով կսարքեմ 2-ս, ինքը ինչ անում, եթե սենց մեծ նայենք, մեկի դեպքում ինքը շատ հստակ է սենց ցույց տալիս, ու այս փոսերը մի քիչ ճիշտ բամփի դեպքում ցույց չի տա։ Ես էս կսարքեմ 2-ս, ինքը մի թեթև ստեղ բլար կանի, իսկ ստեղ ավելի ակնհայտ ես հետ կզգամ։ Տեսեք, ես քարի եզրի վրա բլիկ հայտնվեց, որը ավելի բնական շարվածքի տեսք տվեց մեզ։ Հիմա մի հատ ընդհանուր render անենք։ Ստացվեց մեզ մոտ սենց մի բան։ Մի խոսքով ինքը շատ հարմար է նմանատիպ շարվածքներով մեծ ծավալներ ստանալու համար։ Իհարկե ինքը 2D տեքստուրա է, այդ նշանակում է UV map-ով ինքը ենթակա է փոփոխության, այստեղ կարանք առանձին իրան փոփոխենք, բայց դες խորուրդ չեմ տա իր քարի հատիկները փոքրացնել UV map-ով, որովհետև սա ձեզ մոտ կխախտվի այս հիմնական պարամետրերը։ Եթե ուզում եք մանրացնեք ձեր քարերը, եկեք այս UV map-ը ջնջեմ, այդ ամեն ինչը փոխեք այ այստեղից, դե 10, օրինակ 20, լավ, ինչ որ այա, եկեք անցնենք առաջ։ Ուրեմն այս պատը մեզ էլ պետք չի, այս էլ պետք չի, դնենք սովորական սենց մի բան, ու եկեք ուրիշ մի հատ տեքստուրա ցույց տամ, ստեղ արդեն ես կփորձեմ ձեզ ցույց տալ V-Ray-ի տեքստուրաներից, որտեղ եթե նկատեք, տեսեք ստեղ գրածա ստանդարտ, ու սա ստանդարտ 3D Max-ի տեքստուրաներն են, դրանից հետո սկսում է V-Ray-ի տեքստուրաներ, այ հեսեն։ Ստեղ մի քանի հետաքրքիր բան V-Ray-ը ունի, ուզում եմ դրանք ձեզ ցույց տամ, օրինակ այս մեկը V-Ray Dirt, անունից կարելի է գլխի ընկնել, թե ինքը ինչ անելու, V-Ray Dirt, Dirt նշանակում է կեղտ, այսինքն այս տեքստուրան մեզ հնարավորություն է տալու օբյեկտի վրա ստանալ կեղտ։ Ոնց է ինքը աշխատում, ստեղ իր մոտ հիմնական երկու գույն կա, որի տեղ իհարկե կարելի է դնել տեքստուրա, ուրեմն մի գույնը occluded color, այսինքն կեղտոտ հատվածների գույն, unoccluded color, մաքուր հատվածի գույներ։ Ստեղ եկեք մի հատ օբյեկտ ունեմ ես, այս դրակոնին, եկեք իրա վրա այդ օրինակը նայենք, այստեղ դնենք համապատասխան ռակուրս, որ ինքը լավ երևա, այս նյութը եկեք ամբողջությամբ տանք իրան, սկզբի համար, որպեսզի տեսնենք ոնց է ինքը աշխատում, ես այստեղ կդնեմ կեղտոտ հատվածները կարմիր գույն, իսկ մաքուր հատվածները սենց ինչ-որ մոխրագույն, կարանք ստեղ իրան տանք reflection եւ ինչ որ փայլատություն, օրինակ 0.75։ Հիմա եկեք մի հատ render անենք ու տեսնենք ինչա մեզ մոտ ստացվել։ Ուրեմն բոլոր այն հատվածները, որտեղ սենց ծալքեր ու արանքներ կան, այսինքն իրար մոտիկ մեշ կա, ինքը հասկանում է տարածք, որտեղ պետքա առանձին գույն անի, տվյալ դեպքում կեղտոտի։
Իսկ անօքլուդիտով այն հատվածներն են, որտեղ ոչ մի օբյեկտ իրան մոտիկ չկա, բնականաբար տեղ պահպանում է իր հիմնական գույնը։ Հին իրերի մոտ տենց է, արանքները, այն հատվածները, որտեղ դժվար է մաքրել, իրանք տենց ժամանակի ընթացքում կեղտոտվում, մրոտվում են ու շատ հարմար է վիրեդրթը տենց բաներ ստանալու համար։ Այստեղ երկու պարամետր կա, որ փոփոխելուց կարակ փոխեք մի քիչ, շատ կեղտոտ լինի կամ քիչ, եկեք երկուսն էլ նայենք։ Ուրեմն մեկը ռադիուսն է, եկեք այստեղ դնենք մի հատ մեծ թի, օրինակ 400, այս կլոն անենք, որ տարբերությունը հիմա մենք տեսնենք ինչ եղավ, երբ որ ռադիուսը դրեցինք 400, հիմա նորից տանք ռենդեր, հակառակը այս պետք է բերե այստեղ, եկեք ես այստեղ դնեմ, մնես մեկը 10 ռադիուսը, այս 400, տեսեք ստեղ արդեն գլխի վրա էլ ակնհայտ երևում է, ստեղ սպիտակ է, շատ քիչ կարմրություն կա, ստեղ արդեն բավականին կարմիր է, ու պարզային հատվածներ, որտեղ արանք է, սենց տենց երկու տեղն էլ մեզ մոտ կարմիր են, ու այս ձևով մենք կարանք շատացնենք իրա կեղտոտ հատվածները։ Բացի դրանից, ստեղ մի հատ էլ distribution parameter կա, որ ես էլ եթե շատացնենք, օրինակ դնենք 100, ինքը ոչ թե սենց գրադիենտով է կեղտի գույնից միջև բացը անելու, այլ սենց կտրուկ, դրանով տենց ավելի ուրիշ ձևի կեղտի տպավորություն է լինելու, հեսա մենք էդ էլ կնայենք, ստեղ ուրեմն էս պետք է կլոն անել, դնել այստեղ, ու ստեղ նորից սխտմել ռենդեր։ Սենց բան մենք ստացանք, այսինքն դուք ես երկու պարամետրի կարգավորելով կարակ տարբեր տեսակի խտություններ ստանաք կեղտի, որը ձեզ պետք է։ Բնականաբար ես հիմա գույնով եմ ցույց տալի, որ կարանանք միանգամից նկատենք ինքը ոնց է աշխատում, բայց այդտեղ դնելու եք դուք ինչ-որ տեքստուրաներ ու ըստ տեքստուրայի մուքու բացի արդեն այս տպավորությունները ստանաք։ Հիմա ես կփորձեմ ստանամ ոսկի ու մի տարբերակ կանեմ մաքուր ոսկին, մյուս տարբերակը կեղտոտ։ Դրա համար մեզ պետք է, ուրեմն ստեղ սարքում ենք մի հատ ոսկու նյութ, diffuser save, reflect-ը ինչ-որ ոսկու գույն, օրինակ սենց մի բան, եկեք մի քիչ փայլատություն տանք 0.85, ու Fresnel Reflection-ը անջատում ենք, որտև սա մետաղների մոտ է պետք է լինի անջատած։ Սրանք եկեք մինիմայզ անենք, այս նյութը տանք մեր դրակոնին, այս էլ կլոն անենք, հետո կբացենք, կնայենք, միջացնենք ներքև, և ստեղ սխմենք ռենդեր։ Հիմա այս տարբերակը ոնց որ նոր ոսկի լինի, ոչ մի տեղ կեղտոտված չի ու ինքը սենց լավ փայլում է։ Հիմա մի հատ կլոն անենք, այս տարբերակը պահենք որպես մաքուր ոսկի, և ստեղ հեսա ռենդեր կանենք կեղտոտը։ Իհարկե ես diffuse-ի մեջ բան չեմ փոխելու, reflect-ի մեջ կփոխեմ, որտեվ մեզ մոտ մետաղ է, իսկ մետաղի գույները արդեն գիտենք, որ ստանում ենք reflect-ի միջոցով։ Ուղղակի ես այս գույնը copy կանեմ, որ ստեղ դնեմ V-Ray Dirt, մաքուր հատվածները, այսինքն unoccluded color-ը, ես կդնեմ մեր գույնը, ոսկու։ Ստեղ փայլատության մեջ, այսինքն Air Glossiness-ի channel-ի մեջ, ես նորից կդնեմ V-Ray Dirt, և ստեղ, քանի որ ես չեմ ուզում ինքը շատ հայլանման լինի, մենք գիտենք, որ սպիտակ գույնը հավասար է մեկին ու մեր մոտ հայլանման փայլը ռենդեր կանի, ստեղ ես մի քիչ այսենց կդնեմ, բաց մոխրագույն, որ համարժեք լինի ստեղի դրած 0.85-ին, նույնիսկ կարող ենք ստեղից սենց անջատել միացնել ու տեսնել ես բլիկներ իրար նման են, թե չէ տեսեք բավականին նման է ստացվել։ Այսինքն ես ինչ արեցի, reflection-ը հիմա որտեղ այսենց արանքներ կա, reflection չի լինելու, այսինքն իրար մեջ արտացոլելու գույն չկա, բնականաբար մենք սենց օրանջ չենք ստանալու, օրանջը լինելու մենակ, այսինքն դեղին լինելու է մենակ այս մակերեսները, որտեղ արանքներ չկա։ Եվ Air Glossiness-ի մեջ էլ դրել եմ Dirt, թե թողել եմ սև ու սպիտակ, մենք գիտենք սևը շատ փայլատա անում, իսկ սպիտակը բավականին փայլուն, ու այս սպիտակը ես դրեցի համապատասխան 0.85,
8-ին, եւ եկեք մի հատ render անենք, տեսնենք ինչ ստացվեց մեզ մոտ։ Տարբերությունը ակնհայտ երևում է, տեսեք արանքները այդտեղ սև է, ոչ reflection կա ու շատ փայլատա, դրա համար սենց տարբերվում է ու սև է երևում։ Հարց են չի, որնա ճիշտ, որնա սխալ, երկու տարբերակն էլ ճիշտ են, եթե ես մեկը նոր ձուլած ոսկի է, պարզա սենց է լինելու, եթե մի քիչ կյանք տեսած է, այսպես ասած, ժամանակ անցել, ինքը լինելու է այս տեսքով, կամ մի քիչ այս կոմենկո մետ արդեն ոնց ձեզ հարմար է, ստեղից կարակ կարգավորեք։ Ամեն դեպքում, ստեղ մենք կարանք նկատենք, որ այս հատվածները լավ փայլուն է, ինչքան գալիս է մոտեն արանքներին, լավ փայլատա, որտեվ ստե տեսեք արանքա ու փայլ համարյա թե չկա, ստե տեսեք իրար մեջ արտացոլելու հետևանքով օրանժա դարել, նշանակում է իրար մեջ արտացոլանք շատ կա, ստեղ գրեթե չկա, ու բնականաբար այս սաղ արանքները, ստեղ էլ եթե նայենք օրինակ այս ոտը, ստեղ էլի սենց սև արանքները, բերանի մեջ է սև, ականջների արանքը, կեղտոտ է, կոպիտ ասած։ Իհարկե կարելի է V-Ray Dirt-ը ուրիշ ձև էլ օգտագործել, սրանք մինիմայզ անենք, հեսա այս մի հատ էլ տարբերակ ցույց տամ, այս էլ պահենք, ուրեմն տեսեք, եկեք այս մի հատ նորը դնենք, V-Ray, MTL, թոսախ փոխի, փոխեց, ստեղ դնենք ինչ-որ գույն, եկեք վառ գույններից դնենք, օրինակ սենց կանաչ, ուրեմն diffuse-ի մեջ ես հիմա կդնեմ V-Ray Dirt, իհարկե կանաչ գույնը արդեն իմաստը կորցնում է, ուղղակի այստեղից կոպի կանեմ, այս կանաչը ես դնում հիմնական նրա համար, որ viewport-ում նույնը ցույց տա, որտեղ մեջը եթե V-Ray Dirt է դրած, ինքը ցույց է տալու այն գույնը, ինչը diffuse-ի մեջ է դրած, դե տեսեք սպիտակ է դրած, բայց այնտեղ կանաչ է, դրա համար ես միշտ diffuse-ը դնում եմ ինչ-որ գույն, որ viewport-ում էտի երևա, ուրեմն ստեղ դնում ես կանաչ, բնականաբար եթե ես հենց հիմա render անեմ, ես կտեսնեմ կանաչ արանքները սև, կեղտոտ ինչ-որ նյութ է, տեսեք ես արանքները լրիվ սև է մեզ մոտ, բայց ես հիմա ուզեմ ստանալ տպավորություն, որ ինքը ոչ թե արանքներն է կեղտոտվել, այլ ժամանակի ընթացքում շփվող մակերեսները գույնը փոխել է, տենց կարող եք տեսնել արձանների վրա, որտեղ ինչ-որ հատվածներ կա, որ շատ ձեռ են տալի, այդտեղ սենց փայլում է ավելի, կամ եթե իր ժամանակի ընթացքում շատ են տեղափոխել, ձերտվել, ինքը բոլոր այս եզրերը կամ ներքնա թափել, եթե ներկածա տակը ուրիշ նյութ է երևում, կամ մաշվել է գույնն է փոխվել, ամեն դեպքում հիմա ես կփորձեմ տենց մի բան ստանալ, ստեղ ինձ ինչ է պետք, ստեղ ուրեմն ինձ պետք է այս invert normal-ը միացնել, այսինքն normals-ը դա ներսու դուրսն է մակերեսների, invert պարզա invert-ա, ես հիմա փոխեցի, հա, միացեցի, որ invert արած աշխատի, եւ ստեղ արդեն ոչ թե ինձ պետք է սև, այլ բաց մոխրագույն, այսինքն հատվածներ, որտեղ ավելի բաց պետք է ցույց տա։ Եթե ես հիմա render անեմ, պետք է մի հատ փորձնական անեմ, տեսնեմ ինչ է ստացվել, որըս դրա գլխի ընկնենք, ինչ է մեզ պետք անել։ Օրինակ, ստեղ մեզ պետք է այս ռադիուսը քչացնել, եթե ստեղ դրած է 10, եկեք դնենք 1, մի հատ sense render տանք, պետք է որ եզրերը լինի սպիտակ, ահա, տեսեք, հիմա եթե ես մի հատ ռակուրս դնեմ, նյութ դնեմ նորմալ, որ տեսքից սիրուն երևա, եկեք, չէ, այն մեր ռակուրսը, սենց հոպ, այսուր, այս սենց մի բան, սենց մոտի գանք իրան, և ստեղ իրան տանք reflection, և թող լինի հայլատ 0.8, ինչքան 8, ու հիմա եկեք նորից render տանք, տեսնենք ինչա մեզ մոտ ստացվել, իհարկե ես գույնը մի քիչ որ ավելի մուկ դնեմ, ավելի լավ կերևա, եկեք ստեղ սենց մուկ կապուտ դնենք, և տեսնենք ինչքան այս եզրերը սպիտակացրել, ինչքան ես թիվը փոքրացնենք ռադիուսը, այդքան դեպի ավելի
եզրերը ավելի սպիտակ կլինի, քան խորքերը։ Ամեն դեպքում տեսեք, այն ինչը սենց արտաքին եզրերի վրա է, ինքը սպիտակ արել, տեսեք այդտեղ պոզերը։ Այստեղ կարանք 0.7 դնենք, մի քիչ էլ քչացնենք։ Եկեք մի հատ այսպես ռակուրս դնենք, տեսեք ստեզ գույնը փոխում եմ, բայց քանի որ ստե դուրսը դիֆյուզը կանաչա դրած, ինքը ցույց չի տալի այդ կապուտը, ես դրա համար էի դնում միշտ ստեղ գույն։ Եկեք նորից ռենդեր տանք, տեսնենք ինչ փոփոխություն կլինի եզրերի վրա։ Այն հատվածները, որ դեռ շատ եզրի վրա է, այսինքն շփվել են, ձեռ են տվել, տեսեք սենց բաց գույն է, եկեք մի հատ էլ ուրիշ ռակուրսից ռենդեր անենք, օրինակ այ այսենց ավելի մոտիկից նայենք, այնենց անենք այս մասերն էլ երևա, բայց այսենց ռակուրս, մի հատ նորից ռենդեր, տեսեք սենց տարբերակներ ունեցանք։ Կարանք մի հատ էլ փորձենք, այս թիվը դնենք 0.4, մի քիչ էլ իջացնենք, այսինքն ինքը ավելի այս եզրերին մոտը մենակ սպիտակ կանի։ Գեք մի հատ էլ ռենդեր անենք, տեսեք ստեղ արդեն ավելի եզրերն ա սպիտակ, ստեղ մի քիչ ավելի խոր տեղից ա սկսում սպիտակել, այս մեկ էր դրած, այս 0.7, այս էլ 0.4, հա, բնականաբար գույնը կարանք փոխենք, ինչ գույն մեզ պետք ա դնենք, կարանք ավելի բացացնենք, այս մուքը կարող ենք ավելի մքացնել, այսպես մուք գույներ դնենք, որ ավելի շատ այդ տարբերությունը տենանք, մի հատ էլ սենց ռենդեր անենք, տեսեք մուկ գույնի վրա ավելի արտահայտի չա երևում, նույնիսկ ստեղ արդեն նկատեցինք, որ այս թեփուկների վրա էլ ավելի սպիտակ է, տեսեք ոնց որ մաշված է, ստեղ այդքան չէր նկատվում, չնայած որ շատ խորանանք կզգայինք, որ ստեղ բաց է, ուղղակի տենց ակնհայտ չէր, ինչքան մուկ գույնի վրա, տեսեք լավ արտահայտի չա։ Մի խոսքով այս V-Ray Dirt-ն է, սենց կարանք տարբերակները շարենք, նայենք ինչ էր կարելի ստանալ V-Ray Dirt-ով, բնականաբար չենք մոռանում, որ այս ամեն ինչի մեջ կարող ենք օգտագործել տեքստուրաներ, մենակ գույնով չի, որ ինքը աշխատում է, ստեղ էլի բաներ ունեինք ռենդեր արած, այս ոսկիներն են, ուրեմն այս տարբերակը մեզ մոտ կեղտոտներ, այս մաքուրներ, այսպես տեսեք մաքուր, կեղտոտ, սանք էլ հակառակն է, եզրերի վրա են, ստեղ կեղտոտների սերիայից սենց բան էլ ունենք, սենց դնենք, կարանք սենց կտրուկել անցումը մաքուրից դեպի կեղտ տանք, ես էլ դե ոնց էր ինքը աշխատում, բնականաբար այսի արդեն պետ չի։ Մի խոսքով, այս V-Ray Dirt-ի հնարավորություններն ա, որը կարակ դուք միանշանակ օգտագործեք։ Հիմա եկեք անցնենք առաջ, սրանք բոլորը իջացնենք, կարանք փագենք, մեզ պետ չի, ուրեմն մյուսը ես ցույց կտամ արդեն մեր այս դմբոների վրա, եկեք վերադառնանք մի հատ նորմալ ռակուրս, տնանք ես ինչ ռակուրս է, և տեսնենք էլ ինչ կա, որ կարա մեզ պետք կա, այս մեկը փոխենք, դնենք նորը, V-Ray MTL, և իրա մեջ եկեք դնենք օրինակ Dirt, այս մեկը, V-Ray Edges Text, ինչ ա ինքը անում, հենց նյութի վրա կարակ գլխի ընգնեք, որ ինքը ձեր մեշի գծերը, այսինքն edge-երը, առանձին կարմա ինչ-որ գույնով անի, այդ ինչ-որ գույնը ստեղ իրա մեջից color կարող ենք մենք փոխել, ծանկացած գույն դնենք, ինքը այդ գույնով կանի, եկեք մի հատ մեր օբյեկտների վրա այդ էքսպերիմենտը անենք, նշում ենք այս երկուսը, տալիս ենք իրանց, ստեղ էլի իրանց տանք reflection և 0.78 փայլատություն,
Իհարկե, ձեր diffuse-ից դուք կարող եք ինչ գույն ուզեք իրանց դնել, կարանք այս գույնը վերցնենք, copy, ստեղ տանք paste։ Իսկ ստեղ դնում եք արդեն ձեր սեգմենտների գույնը։ Ստեղ եք save դնենք, եւ քանի որ ինքը մեր edge-երն է ցույց տալու գույնով, ես այս turbo smooth-ը մի քիչ կքչացնեմ։ Եկեք այս մեկը sense դնենք, ես էլ թողենք 2-ս։ Ու render տանք, նայենք ինչ ենք ստացել։ Տեսեք, նյութը մեր երևում է դրած, ինչ որ պլասմասայա եւ մեր սաղ սեգմենտները ինքը կարացել է սենց, ավջի սեգմենտները չի, ես անդա ցխալ եմ ասում, edge-երը, edge-երը առանձին գծով ցույց է տալիս։ Այս պետք այն դեպքում, երբ որ դուք ինչ որ բան եք մոդելավորել եւ ուզում եք ցույց տալ իր կառուցվածքի ցանցը, բնականաբար շատերը viewport-ն են print screen անում, բայց կարելի է նաև render անել նորմալ լուսուստվերով ու ցույց տալ իր վրայի edge-երը։ Մենք կարանք գույնը փոխենք edge-երի, դնենք օրինակ սպիտակ, եկեք այս մեկը նշենք, թող առանձին sense անի։ Կարող ենք հաստությունը փոխել edge-երի, ստեղ ինքը պարամետր ունի, կարծեմ pixel-ներով է գրած, այ հեսա։ Եթե դնենք 2, material editor-ի մեջ էլ է ցույց տալի, որ հաստանում է, ստեղ էլ էլի մեր մոտ գծերը կլինեն ավելի հաստ։ Ինքը շատ պարզ բան է, ուղղակի ինչ edge-եր ունեք, ինքը ձեր edge-երը ցույց է տալիս։ Իհարկե, sense մի հատ հետաքրքիր տարբերակել ցույց տամ, ստեղ maps-երի մեջ մենք մի հատ channel ունենք, որը կոչվում է opacity։ Եթե ստեղ դնեմ ես V-Ray Edges Text-ը, եկեք diffuse-ից ջնջեմ, որ ձեզ չխառնեմ, ուրեմն ինչ ունենք մենք։ Մենք ունենք diffuse-ից դրած ինչ որ մի գույն, իսկ V-Ray Edges Text-ը ստեղ մեջից սպիտակ է, այսինքն այս edge-երը որ կա, ինքը սպիտակ է ցույց տալու, այն ինչը edge-երը չի, մեր մոտ ինքը ցույց է տալու թափանցիկ։ Եթե ես հիմա render տամ, մենք կտենանք սենց ցանց։ Ինքը էլի լուսուստվերով աշխատում է այս ցանցը, ու դու կարող ես սենց իրանց render անել։ Հիմա ես եկեք այս երկուսն էլ ռակուրս ընտրենք, render անենք, տեսնենք վերջի հաշվով ինչ դարավ մեզ մոտ, ու անցնենք առաջ։ Այսպես մի հատ էլ մուկ գույն դնենք, կարանք սենց տարբերակ փորձենք, ավելի հաստ գծերով անենք, ստեղ եկեք դնենք 3 պիքսել, մի հատ էլ սենց ռակուրսից ռենդեր անենք, տեսնենք ինչ ա դարել։ Տեսեք, այն հատվածները, որտեղ ցանցը խիտ է, սենց համարյա շատ քիչ արանք կա, դեստեղ մեր մոտ turbo smooth-ը շատ էր դրած, ստեղ քիչ, տեսեք ձեռների վրա արդեն ծակերը փոքր են, իսկ տեղ սենց մեծ են։ Իսկ ինչ վերաբերվում է հենց այս channel-ին, որը կոչվում էր opacity, ես հիմա մի քանի տարբերակ ցույց կտամ, ոնց է ինքը աշխատում, որտեվ այս շատ է պետք գալիս ու հետաքրքիր տարբերակներ լինում է իրանով ստանալ։ Եկեք հետ բերենք ուրեմն մեր հիմնական նյութը, ստեղ turbo smooth-ը շատացնենք 4 չէ 3, որ լավ հարթ լինեն մեզ մոտ իրանք, այս տանք իրանց հիմնական գույները, noise-ը միացրած է, այս էլ իրանք։ Եվ եկեք հիմա փորձեմ մի հատ օբյեկտ ստանամ, օրինակ թիթեր, օգտագործելով հենց այդ opacity channel-ը։ Դրա համար ես մի հատ Google-ից կգտնեմ թիթերի տեքստուրա, ստեղ մեզ պետք է գրել butterfly, այ հեսա, մենք նկարներ ու կողքը գրում ենք png, որ մեզ բերի արդեն թափանցիկ կտրած թիթերներ, օրինակ այս չափը նորմալ է, տեսեք սենց քառակուսիներով է, ուրեմն ինքը թափանցիկ է։ Այս save ենք անում, right click, save as, դա մեր տեքստուրաներն են, okay, այս էլ մեզ պետք չի։ Հիմա Photoshop-ով ես մի քանի բան կա պետքա փոխեմ, որպեսզի կարողանամ ուզածը ստանալ։ Բացում ենք թիթերին Photoshop-ի մեջ։ Հիմա տեսեք, մեզ պետքա ստեղ մի հատ առանձին layer ունենանք, այդ layer-ին տալիս ենք save գույն, ստեղ տենամնաց save-ա թե չէ,
Ուրեմն այս նկարը ես save կանեմ ու կօգտագործեմ իրան diffuse-ի մեջ։ Butterfly PNG, եկեք այստեղ կող կգրենք diffuse։ Diff sense կրճատ գրենք։ Կարանք JPEG կամ PNG save անենք, ես PNG եմ save անում։ Ուրեմն մի հատ էլ այս թիթեռին ամբողջությամբ սարքում ենք սպիտակ, background-ը թողում ենք սև։ Այս էլ ենք save անում, այս գցելու ենք մենք opacity channel-ի մեջ։ Այստեղ ուրեմն գրում ենք opa, այսինքն opacity channel-ի համար է։ Opa, հիմա ինչ ենք անում 3D-ի մեջ։ Վերցնում ենք մի հատ սովորական plane, այո, այսպես։ Եկեք այս պերսպեկտիվայի վրա նայենք։ Ստեղ ուրեմն լրիվ առանձին ինչ որ մեկի վրա, ստեղ բերենք V-Ray MTL, diffuse-ի մեջ ուրեմն դնում ենք bitmap, գնում ենք մեր տեքստուրաների մոտ, հիմնականը այ հենց սա, այս կարանք սենց տանք ստեղ, իսկ opacity-ի մեջ գցում ենք մեր սարքած երկրորդ տեքստուրան, այս է opacity, ստեղից էլի bitmap, այ այս, ինքը ինչ է անելու, որտեղ որ սպիտակա թողելու է մեր թիթեռին, որտեղ որ սևա ինքը ծակելու է ամբողջությամբ թափանցիկ դնի, այսքի փագեցի։ Եթե ես հիմա այստեղ, այս պետք է փագեի, այս սխմեմ, մի հատ դուրս գամ հիմնական սխմեմ, տեսեք, այստեղ ես սենց կունենամ թափանցիկ թիթեր, կարանք նույնիսկ թևերն էլ ծալենք մի քիչ թռնի, իրա վրա պետք է դնել band, այստեղ plane-ի segment-ներն է պետք շատացնել, որպեսի կարողանանք band-ով, որ բենդն է մեզ պետք, տեսնենք որ առանցքինն է, այս է ուղակի ստեղ limit effect-ով մեզ պետք է այս կենտրոնի վրա դնել 9 ստեղ, ճիշտ 9 չէ, 1, մինուս 0.5 ստեղ, ուղակի 0.5 այ այստեղ, իհարկե բենդի գիզմոն պետք է թեքել, որտեղ նկարը մեզ մոտ թեք է, այ այսենց, նույնիսկ մի քիչ էլ այս կողմ կբերեմ, ու սենց կարանք իրան արդեն օգտագործել, ա միջև է տեքստուրանը պետք ուղել, եստեղ ինչ-որ անհասկանալի չապ դրեցի, եկեք plane-ի վրա դնենք UV, ես չգիտեմ հիմա պրապորցիայով ճիշտ է ինքը թե չէ, նորից տամ bitmap fit, ընտրեմ նույն տեքստուրան, այստեղ տեսա որ թևերը կտրվել է, եկեք էս մի քիչ մեծացնենք, այս կողմ չէ, այս կողմ, որ ճիշտ նկարին համապատասխան լինի, որ շատ մեծացրեցի, այնտեղ ծերերից դուրս եկավ, այսպես։ Հիմա այս եկեք դնենք այս դմբոյի գլխին, այս եկեք թիթեռականնել գլխին, այսպես բարի բան է տեղի ունեցել, մի կարանք մի քիչ այսպես փոքրացնենք, այս հենց բերենք, դնենք գլխին, կարորը մեջը չմտնի, չզգացվի, որ խապել ենք մենք ես ամեն ինչին, ստե տեսնենք ինչ ռակուրս կա, ինչ-ինչ ինչ-որ ռակուրս կա, կեք ես ռակուրսին համապատասխան, այ այս հենց իրան կանգնացնենք, օպա, տեսեք մտավ մեջը, հիմա որ ռենդեր տանք, ստեղ մենք տեսնելու ենք նորմալ թիթեր, նորմալ լուսուստվերով ու ինքը չի զգացվի, որ տեքստուրայով արած, թևերը կարանք փոխենք, դիրքը ստեղ բենդով արդեն տեսանք, հա, որ կարանք սենց իրան աշխատացնենք, եկեք մի քանի հատ շարենք ճակատներին, այս մեկը դնենք ստեղ, մի քիչ սենց պուճուր, մի հատ էլ դնենք այս մեկի վրա, ստեղ թևերը արդեն եկեք այս սենց դնենք,
Թեքենք սենց մի հատ ռակուրս, նայ այսենց, ու իմա ոչ մեկ գլխի չի ինգնի ինչա կատարվել ես թիթերների հետ, այսինքն ոնց են իրանք ստեղ հայտնվել։ Ասեմ ձեզ, որ այդ opacity channel-ի մեջ, բացի սև ու սպիտակից, դուք կարաք ցանկացած տեքստուրա դնեք, ինքը ըստ սև ու սպիտակ տոնայնության, այսինքն մոխրագույնների հաշվին, կստեղծի որոշակի թափանցիկություն։ Օրինակ, եթե հիմա առանձին մի հատ վերցնեմ էլի նյութ սարքեմ, ստեղ ինչ-որ գույն տանք, սենց կանաչ, էլի թող ունենա reflection, ստեղ ինչ-որ փայլատություն, և եկեք opacity-ի մեջ դնեմ gradient, որ այդ opacity-ի աշխատանքը ամբողջությամբ մենք տեսնենք, օրինակ սովորական, եկեք լավ gradient-ը դնենք, հիմա ես տալիս ենք այս մի դմբոյին, UV-ով պետքա կարգավորենք, այ հեսա UV, ուրեմն ստեղ դնենք local, որ կարանք մարդավարի պտտենք, ես էլ միացնենք, որ մաքուր 90 աստիճան կանգնացնենք, ես ինչա 95, չէ, ճիշտ էր, ինձ այս սենց հա պետք, ուղակի, լավ եկեք ստեղից, այ այս սենց հանենք, հիմա տեսեք, ես մի գույնը ես ավելի մուկ կանեմ, մեզ մոտ սպիտակը երևացող հատվածն է, ու ինքը սենց գնալով թափանցիկանալու է, միջև հասնի սևին, սևը ամբողջությամբ անտեսանելի է, մուկ մոխրագույնը դա մի քիչ կերևած, ավելի ճիշտ կլինի ես gradient ramp-ի տեղը, ավելի gradient-ի տեղ gradient ramp դնեմ, որ ստեղ ավելի շատ կարողանամ կարգավորել, ստեղ եկեք դնենք 90 աստիճան, վերև ներքև, ու ստեղ ավելացնենք այսենց gradient-ներ, այս ներքևի հատվածը լավ սենց սպիտակ թողենք, որ տեսնենք ոնց է գնում ոտերը ամբողջովին անհետանում, ստեղ մենք ես նյութի վրա էլ, եթե դնենք սենց մի բան, կտեսնենք արդեն հենց material editor-ի մեջ էլ ամես սենց ցույց տալիս, հիմա որ render տան, այսինքն անկախ նրանից տեղ դուք ինչ նյութ եք դրել, ինչ տեքստուրա, ինչ պարամետրեր, opacity-ի մեջ ինչ դնում եք, ինքը ըստ ձեր տոների սպիտակը ցուցատալի, սևը լրիվ թափանցիկ անում, ստեղ եկեք մինուս 90 գրենք, վրացնենք հակառակը, թող վերև երևա ոտերը լինի անտեսանելի, որ թիթերը զգանք վրենա կանգնած, ու մի հատ սենց render անենք, սենց ոնց որ հոգի լինի, եկեք մի քանի հատ էքսպերիմենտ անենք, այս սևը ամբողջությամբ չի երևում մեզ մոտ, եկեք լավ, այս մի սևը ջնջեմ, մենակ ես թողեմ սև ու այսենց մի հատ էլ սենց տարբերակ անենք, այս թողենք ստեղ համեմատելու համար, մի հատ նորից render անենք, տեսեք ստեղ ոտերը մի քիչ երևում է, որովհետև ես հանեցի այդ բացարձակ սևը, ու ինքը սենց մուկ մոխրագույնից գնում է դեպի սպիտակ, պարզա եթե սպիտակը ամբողջությամբ ցույց է տալիս, թիթերի դեպքում մենք կտրուկ ենք օգտագործել գույները, այսինքն սև ընդհանրապես չկար, սպիտակը կար թիթերների վրա, իսկ diffuse-ի մեջ ես խի դրեցի թիթերի տեքստուրան, այդ պարզ պատճառով, որ մեզ մոտ ցույց տա թիթերի նկարը, այլ ոչ թե ինչ-որ ուրիշ մի բան, որտեվ եթե ես ստեղ հիմա մի հատ էլ անջատեմ այս թիթերին, render անեմ, ինքը թիթերի ֆորմայով ինչ-որ անհասկանալի բան կլինի, տեսեք, չկա, այդ diffuse-ը զուտ իրա տեսքի համար էր, որտեվ sense tenens մեր opacity-ի մեջ, որ դրել ենք սև ու սպիտակ, այդ արդեն այս ֆորման մեր համար կտրել է, ամեն դեպքում մեր թիթերներին եկեք հետ բերենք, և այսքանով ես կավարտեմ մեր դասը, եթե ինչ-որ հարցեր ունեք դասի հետ կապված, գրեք կոմենտների մեջ, ես կկարդամ կպատասխանեմ, չմոռանաք կիսվեք նյութով ընկերների հետ, պատմեք դասերի մասին, ակտիվ եղեք էջի վրա, որտև ես դեռ շարունակելու եմ ես դասերը,
Իսկ մենք կհանդիպենք արդեն 12-րդ դասին։ Stay tuned.